դու ինձանից հուշ չես ուզում։ Չէ, չեմ ուզում։ Լավ։ Կամ էլ ուզում եմ, ոնց չեմ ուզում։ Ինչ ես ուզում։ Էն խոզուկի տեսքով կասդ։ Բայց մեջը 2000 դոլար ունեմ հավաքած։ Ինձ գումարը ընդհանրապես չի հետաքրքրում։ Կարաս փողը հանես։ Բայց որ հանեմ, պետքա ջարդեմ։ Ափսոս։ Եթե կասը չտաս ինձ, ես քեզանից ոչ մի հուշ չեմ ունենա ու մի շաբաթից կմոռանամ քո մասին։ Սա ինձանից քեզ հուշ, որպեսզի երկար տարիներ ինձ հիշես։ Վերցրա։ Էս ինչ անուշ հոտեր ես գցե, Դիլուլ։ Ռոյալի Բուչինո եմ սարքել երկուսիս համար։ Ստանալից կարելի է պարֆյում ստանալ։ Անունն էլ կլինի Կոկո Բուչինո Կապուչինո, կամ Ջորջո Կապուչինո, կամ կարելի Սալվադորե Կապուչինո։ Օխ, համն էլ ա շատ լավը։ Էդ ի՞նչ ա, շեֆ։ Դիլուլ, էս ոնց որ քեզ պրաշալնին նվեր եմ առե։ Լուրջ ես ասում։ Հələ տեսնեմ։ Բաց, բաց։ Ոյ, շեֆ։ Էս ինչ լավն ա։ Էս ինչ պուպուշ ա։ Էս ինչ նուրբ նվեր ես առել։ Գիտեի, Դիլուլ, գիտեի, որ դուրդ կգա։ Ոնց կարա դուրս չգա։ Էս միշտ իմ հետ ա լինելու, շեֆս։ Ախր ես գժվում եմ այս հենց բաբչկա դանակների համար։ Արի մի հատ պաչեմ, թուշդ։ Ինչ բան փող ունես, էլ հանի թուշը։ Օ, հələ Դիլուլ, վայ, աղջիկ, աղջիկ, Այ, ես էլ քո համար նվեր ունեմ։ Ինչ նվեր։ Պրաշալնի անեկդոտ։ Հələ, հələ, հələ։ Ուրեմն այս դևը բռնում ա ճապոնացուն, կանադացուն ու հոլանդացուն, ասում ա, արա, էս ինչ սխալ սաստավ եմ բռնել։ Շեֆ, դուրդ չեկա՞վ։ Չէ, Դիլուլ, շատ դուրս եկավ։ Պրոստը մտածում եմ, որ էլի անեկդոտներ չես պատմելու։ Ուզում եմ։ Լավ, լավ, շեֆ ջան, ոչինչ։ Լավ, Դիլուլ, էս պահից սկսած մեր ճանապարհները բաժանվում են։ Կապով։ Հա, օֆիսի բանալիները։ Հա։